Գումար շորթելու հին մեթոդը նոր թափ է ստացել։ Արտերկրում բնակվող հայերի անուն անձկանունով նկարներով կեղծ օգտահաշիվներ են բացվում Facebook-ում, Instagram-ում, այլ սոցիալական ցանցերում եւ տվյալ անձանց բարեկամներին նամակներ գրում, որ շտապ գումար է հարկավոր։ Շտապ ենթադրենք $300 փոխանցի այդտեղ, որտեղ այդտեղ ես հիվանդանոցի բանկոմատը չի աշխատում կամ փող չկա, բան։ Մենք հիմա այդտեղ վճարում անենք, հետո 2 ժամից հետ կգան տուն, հետ կուղարկեն։ Ես սուղակի մի օրինակա, այսպես շատ սցենարներ կան, հետո լինում է, որ օրինակ մարդ փորձում է հետ զանգել, ասում են այդտեղ չեն թողում խոսալ բարձր։ Մեդիա փորձագետը նշում է, հավանականությունը մեծ է, որ գումար շորթելու այս մեթոդը կիրառողները հայեր են, քանի որ շատ լավ հայերեն են գրում, հաճախ խոսակցական լեզվով, ինչի հնարավորությունը թարգմանող հավելվածները չեն ընձեռում։ Նոր ստեղծված կլոն օգտահաշիվները հակերները փորձում են հնարավորին չափ նմանեցնել իրականին, սակայն կեղծ օգտահաշիվները իրականից տարբերել հնարավոր է։ Ուղղակի պետք է մի հատ հաշիվը բացել, որտեղ նույնիսկ եթե ինքը կլոնավորված հաշիվ է, ինքը ընկեր չի լինի, այդ արդեն երևում է։ Չնայած մարդիկ կան, որ չեն հասկանում ու ընկերանում են, օրինակ մի երկու շաբաթ առաջ։ Երկրորդը, օրինակ նկարների տակ լայքեր, բաներ համարյա չեն լինի։ Եվ երրորդն էլ, եթե նույնիսկ մի փոքր կասկած կա, ինձ թվում է կարելի է կապնվել այլ ալիքով ու համոզվել ինքնա գրողը, թե չէ։ Կեղծում են արտերկրում բնակվող մարդկանց օգտահաշիվները, քանի որ այդպես խաբեությունը բացահայտելն ավելի դժվար է։ Եթե օրինակ վերցնենք այդ նույնը կատարվել Հայաստանում, Հայաստանում գտնվող որևէ անձի դիմեին որևէ գումար ստանալու նպատակով, բնականաբար հավանականությունը շատ մեծ է, որ կարող զանգահարել ու պարզել, որ նման դեպք չկա։ Այսինքն այստեղ կարևորը մարդկանց հոգեբանական վիճակի վրա ազդելն է, ու հանցավորները բնականաբար ուսումնասիրում են ու շատ կոնկրետ գիտեն, թե որ խավին պետք է թիրախավորը։ Քնչական կոմիտեից լուրերին տեղեկացրին, նշված դեպքերը պարունակում են խարդախության տարեր, եւ քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով ենթադրում են պատասխանատվություն՝ տուգանքից մինչեւ 8 տարի ազատազրկում։ Նշել, որ դրանց միտումը դեպի շատացումն է, երևի թե մի փոքր սխալ կլինի, քանի որ ամենայն հավանականությամբ մարդկանց մոտ արդեն գիտակցական մակարդակը հասել է, որ երբ որ քեզնից ինչ-որ մեկը գումար է ցանկանում, անհրաժեշտ է նախ առաջինում ստուգել, տեսնել այդ գումարը պետք է տալ, թե պետք չէ տալ։ Հանցանք կատարած անձին պատճառված վնասահատուցելու հնարավորություն է տրվում, աջի որոշման ժամանակ դա որպես մեղմացնող հանգամանք դիտարկելով։ Չհատուցելու դեպքում գույքի վրա կալանք է դրվում։ Նման խադախություններով զբաղվողները, սակայն, հաճախ իրենց անունով որևէ գույք չեն ունենում։ Լիանա Խաչատուրյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։